Սիրելի հայրենակ իսներ, այն ինչ տեղի ունեցել, մենք բոլորս եւ տեսել ենք, եւ զգացել ենք, եւ այս համատեքստում չկրկնվելով մի բան եմ ուզում ասել ռետորական, ի վերջո Սփյուռքի, Հայաստանի եւ Արցախի համար եթե է հայտարարվելու սկո օր։ Սիրելի հայրենակ իսներ, արդեն իսկ ամբիոնից իմ գործընկերու կողմից հնչեցվեց մանրակրկիտ ներկայացնելով, որ այսօրվա փոփոխությունների Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարության փոփոխությունը այլևս հասարակական եւ համաժողովրդական հրամայական է եւ կառույցներ, տարբեր կազմակերպություններ, պետական եւ մասնավոր ընկերություններ թվարկելով եկեք հասկանանք ամենաառանցքային հարցերը մի փոքր ավելի մանրամասնելով։ Եկեք հարգենք ազգային ժողովը որպես ինստիտուտ, որպես խորհրդարանական երկիր, որտեղ երկու ընդդիմադիր խորհրդարանական ուժերը արդեն իսկ հիմնավորումներով ներկայացրել են ինչու համար պետք է վարչապետը հեռանա։ Արտախորհրդարանական ուժերը ձևակերպումներով եւ հայտարարություններով հանդես են եկել։ Սփյուռքի տասնյակ 60-ից ավել կազմակերպություն արդեն իսկ հանդես է եկել Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հրամայականով։ Երկրի նախագահ, բնականաբար մեր հոգևոր առաջնորդները։ Իսկ հոգևոր առաջնորդներ, որ մենք ասում ենք, դուք չեք հասկանում, որ ամբողջ աշխարհով աշխարհասփյուռ հայությունը եւս որքան մեծ լսարանի մասին է խոսքը գնում։ ԵՊՀ գիտական խորհուրդը, որ ասում ենք, մի հատ հասկացեք այդ խորհրդի անդամները մեր երկրում ով են, ինչ դերակատարում են ունեցել եւ ինչ դերակատարում ունեն։ Ավելի քան 150 փաստաբաններ, ոստիկաններ, բուժ աշխատողներ այս պահին այսօր Երևան քաղաքում տեղի էր ունեցել մտավորականների խորհրդակցություն, որտեղ 100-ից ավել մտավորականներ, վաստակավոր գործիչներ, ժողովրդական գործիչներ, մշակույթի ամենատարբեր բնագավառներում ներգրաված անձինք իրենց մտահոգությունները եւ գնահատականներն են հնչեցրել եւ եւս այս ստեղծված իրավիճակում սթափ գնահատելով օրասական լինելու հանգամանքը պահանջեն ներկայացրել վարչապետի հրաժարականին։ Այս ամեն ինչին, այս իրավիճակին ձեր գնահատականը եւ պատասխանը ո՞րն է եղել։ Քաղաքական հետապնդումներ, հանրահավաք կազմակերպում, Հայաստանի առաջի ընդդիմադիր քաղաքական ուժի ղեկավար Գագիկ Ծառուկյանին հարցաքննության են կանչում հանրահավաքից կես ժամ շուտ։ Սա քաղաքական, եթե հետապնդում չի, ի՞նչ է։ Այլևս Հայաստանի Հանրապետությունում նոր իրողություններ են։ Պարոն Փաշինյան, դուք չեք կարող այս իրողությունները հաշվի չառնել։ Ես այս ամբյոնից արդեն հայտարել եմ եւ ասում եմ մեկ անգամ եւս։ Ձեր հրաժարականի գործընթացը կարող եք երկարաձգել, դրանով ավելի բարդացնելով իրավիճակը։ Եվ ձեր մեջ ուշ գտեք, ինչպես 2 տարի առաջ ժողովրդի առջև կանգնում էիք եւ հայտարում էիք, եթե կլինի հասարակական ընդվզում եւ ժողովուրդը չուզենա, որ նա ղեկավարի, նա 15 րոպե ավել չի մտածի։ Կարծում եմ այդ 15 րոպե ժամանակը վաղուց լրացել է։